Ադրբեջանցի ընդդիմադիր գործիչն ինքն է իրենց էցի ենթարկել ոչ թե ոստիկանները, Բաքվի դատախազության պնդումը։ Բաքվի Սաբայելի շրջանի դատախազությունը ընդդիմադիր ազգային ճակատ և Մուսաֆաթ կուսակցության անդամ Թոֆիկ Յագուբլուի սոցցանցերում տարածած դաժան ծեցի ենթարկված լուսանկարներում խոշտանգման հետքեր չի հայտնաբերել, գրում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Դատախազությունն իր որոշման մեջ հիմնվել է ոստիկանների ցուցմունքների վրա, ըստ որոնց ընդդիմադիր գործիչը ինքն իրենը վնասվածքներ հասցրել, երբ դեկտեմբերի 1-ին նրան բերման են ենթարկել ոստիկանական բաժանմունք, հաշվի առնելով, որ Թոֆիկ Յագուբլուի մարմնի վրա վնասվածքները գտնվում են հասանելի տեղերում, չի կարելի բացառել, որ վնասվածքները պատճառվել են նրա կողմից կամ ավտոմեքենայի տարբեր մասերին դեմքին հասցված հարվածներից, ասվում է դատախազության ավագ քննիչ Արազակ Բարովի որոշման մեջ։ Նշենք, որ Յագուբլուն ձերբակալվել էր դեկտեմբերի 1-ին շատրվանների հրապարակում քաղբան տարկյալ Սալեհ Ռուստամովին ազատ արձակելու պահանջով անցկացված բողոքի ակցիայի ժամանակ։ Ոստիկանությունում ակցիայի մասնակիցները դաժանցեցի և խոշտանգումների էին ենթարկվել, որոնց թվում էր Յագուբլուն, ինձ ծեցում էին, երբ ձերբակալում էին շատրվանների հրապարակում, ասել են նա։ Ոստիկանության 39-րդ բաժնում, ուր ինձ տարան, հատուկ խումբ եկավ, ինձ առանձին սենյակ տարան, ձեռքը շղթայեցին, գցեցին գետնին, գլխիս պոլի էթիլենային տոպրակ հագցրին և սկսեցին ծեցել, հետո ինձ ինչ-որ մեքենա մցրեցին, ճանապարհին շարունակեցին ծեցել, ճանապարհին ինչ-որ տեղ լուսանկարեցին դեմքս ու ինչ-որ տեղ վերև ուղարկեցին, բայց ըստ երևույթին նրանք մտածեցին, որ դա բավարար չէ և ծեցը շարունակվեց, ասել էր Յագուբլուն լրատվամիջոցներին, նշելով, որ վերջնարդյունքում իրեն թողել են Բաքվից 70 կիլոմետր հեռավորության վրա անապատային տարածքում։ Համացանցում տարածվել էին դաժանցեցի ենթարկված ընդդիմադիր գործչի լուսանկարները, հավելենք, որ բողոքի ակցիայի մասնակիցների դեմ կիրառած ոստիկանական բռնությունները դատապարտել էին նաև ԱՄՆ-ն և Մեծ Բրիտանիան։ Ինքը Յագուբլուն ադրբեջանական թուրանի հետ զրույցում մեկնաբանել է դատախազության որոշումը, նշելով, որ երբուժայինների կողմից ծեցի ենթարկվելու մասին իր բողոքն ուղարկվել է դատախազություն, տարբեր ենթադրություններ են արվել, թե ինչպես կարձագանքի նախաքնչական մարմինը, տարբերակներ են հնչել, որ կարող են քավության նոխազ գտնել քրեական գործ հարուցել, սակայն այն ձգել կամ ուղարկել դատարան այնտեղ էլ թաղելու համար։ Բացի այն, որ կարող են իրական մեղավորներին պատասխանատվության ենթարկել, ոչ ոք չէր հավատում նաև։ Ենթադրություն էր հնչել, որ դատախազությունը կպնդի, թե ես ինքնավնասում եմ արել, այդ տարբերակը բացարձակապես ֆանտաստիկ տեսք ուներ, բայց այդպես էլ եղավ, ասել է ընդդիմադիր գործիչը։ Նա նշել է, որ կան իր ձերբակալման բազմաթիվ վկաներ, և երբ իրեն տարել են ոստիկանություն, այնտեղ ևս այլ ձերբակալվածներ են եղել։ Յագուբլուն նաև ասել է, որ տարածքում, որտեղից ձերբակալել են, իրեն տեսահսկման խցիկները հանկարծ չեն աշխատել, առանց ամաչելու նրանք պնդում են, որ ես եմ ինձ վնասվածքներ հասցրել ոստիկանությանը վարկաբեկելու համար, ինձ համար ակնհայտ է, որ այդ հանցագործությունը կատարվել է Իլհամ Ալիևի հրամանով, ասել է ընդդիմադիր գործիչը։ Նա պատրաստվում է որոշումը բողոքարկել, որպեսզի հետագայում կարողանա դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։